Լինում է չի լինում մի միջին վիճակագրական հայ է լինում։ Այս մարդն ապրում էր մի զարմանահրաշ երկրում, որը հայտնի էր իր ծայրահեղություններով։ Հաճախ էին ասում, որ այդ երկրի մարդիկ նման են նրա բնությանը՝ բարձր լեռների և խորը ձորերի պես։ Ծայրահեղությունները կոմպրոմիս չէին ճանաչում, ինչի հետևանքով միջին ոչ մի բան չէր ձևավորվում։ Այդ երկրում ծայրահեղ էր նախ սերը, որը ձևավորվում էր շատ վաղ տարիքից։ Նոր կնասի Հայաստանը։ Հատիկան դի է կարոտին, կարոտին է։ Որ հեշտաս մինք եք կարոտնանք եք է։ Առաջին լուր ծայրահեղությունը սոցիալականներ, երկրում կային չափազանց հարուստներ և ծայրահեղ աղքատներ։ Նրանք ապրում էին տարբեր աշխարհներում և հիմնականում հանդիպում էին վիրտուալ հարթություններում։ Աղքատները հարուստների մասին իմանում էին էկրաններից, հակառակը հիմնականում տեղի էր ունենում համացանցի միջոցով։ Նրանք, ովքեր կազմակերպում էին այդ հանդիպումները, հենց միջին խավն էին, բայց ցանկանում էին այդ մասին լռել։ Հետևաբար մեր միջին վիճակագրական հերոսն ավելի շատ լռում էր, քան խոսում։ Ծածկած կպելը մեկ էլ խիս մադաղը դերնում։ Կրիսները ելնում են, մեզի ուդում են։ Ապագան ևս ընկալվում էր շատ ծայրահեղաբար, մի մասն ուներ խիստ հիմնավորված վատատեսություն, մի մասը հիմնականում չհիմնավորված լավատեսություն, որոնք իրականության մեջ չէին հատվում։ Էական էր այն, որ երկրի զարգացումը մեծամասամբ դրված էր լավատեսների ուսերին, որոնք իրենց լավատեսությունից ելնելով հարկեր էին վճարում, աշխատում էին, փորձում էին ինչ-որ բան ստեղծել։ Այնպես էր ստացվել, որ երկիրը բաժանվել էր ինչ-որ բան ստեղծողների և պերմանենտ քննադատողների միջև։ Եթե աղշատողը լավ աղշատավ, մի փոքր ժողովրդի կող քնելավ, կանեն, իմ կարծքով պետք է որ լավ լինի։ Ծայրահեղ կոմպրոմիս չհանդուրժող վատատեսություն կար օրենքների հարգման հարցում։ Նույնիսկ նրանք, ովքեր պետք է հետևեին օրենքների կատարմանը, ներքին անվստահություն ունեին իրավական համակարգի հանդեպ, իսկ դա ավելի էր խորացնում ընդհանուր կանոնների հանդեպ վստահության ճգնաժամը։ Մեր միջին վիճակագրական հերոսն էլ փորձում էր խախտել օրենքը, թեկուզ միայն ինքնահաստատվելու համար։ Ասեք, ինչու եք ինձ պահել։ Հերուտար է տապալ։ Չէ, պիտի ձեր գործը։ Հերուտար է տապալ։ Պիտի պատասխանը դառնաք ձեր գործի վրա ընկեր։ Հերուտար ապարատը դժյարթը։ Ինչքան ես։ Եթել ասել, ինչքան ես։ Մի նկարի։ Առաջին հայացքից կարող էր աբսուրդ թվալ, բայց ծայրահեղությունների միակ կոմպրոմիսը գրագիտությունն էր։ Թեև կային շատ քիչ գրագետներ, բայց համատարած էր կիսագրագիտությունը, իսկ կիսագրագետներին որպես կանոն միշտ թվում է, որ իրենք ամեն ինչից շատ լավ հասկանում են։ Սրա հետևանքով երկրի ամենաբարձր օղակներից մինչև ամենացածրը մոլեգնում էր համատարած սիրողականությունը։ Գնալով մեքենան վերելով մոտեցնելով տան բնակարանի մոտ, փորձելով ապրանքը դասավորել մեքենայի մեջ, այնու արդենց հարևանները վրա հասան և այնուհանդերձ մենք փախանք։ Գողացեց իրերից ոչ ոք, մեզ հետ չենք տարել։ Ի վերջո քաղաքական կյանքի հանդեպ ծայրահեղ անտարբերությունից մեր միջին վիճակագրական հերոսը ծայրահեղ ուշադիր դարձավ նաև քաղաքական անցուդարձի հանդեպ։ Ընտրություններ, չընտրություններ, դրական ու բացասական հերոսներ, որոնք պետք է փրկեին կամ կործանեին երկիրը։ Պարզապես անհասկանալի է, մի դեպքում պայքարում են, պաշարում են և պահանջում են վարչապետի, որպես վարչապետ ընտրել Նիկոլ Փաշինյանին, հիմա էլ հակառակը պաշարելու են, որ հանկարծ Նիկոլ Փաշինյանին չընտրենք։ Ծայրահեղ իրականությունների երկիրը շարունակում էր ապրել ու զարգանալ, իսկ մարդիկ, որոնք բնակվում էին այնտեղ, ուզում էին, որ իրենցից բացի մնացած ամեն ինչը լինի կայուն, միջին և կանխատեսելի։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։